Երազանքների մեքենա եմ բերել վաճառքի շատ լավ գնով, գործարանային Mercedes-Benz G63 AMG 2019 թվականի արտադրության, շարժիչը 4 լիտր biturbo 575 ձիաուժ, գտնվում է իդեալական ու շատ թարմ վիճակում, անվեծր R22M Pirelli անվադողերով, դիսկերը AMG-ն վենտիլյացիայով, մեքենան գնվել է Գերմանիայից, ընդհանրապես վթարված չի եղել, ոչ մի փչված դետալ վրան չկա, գործարանային գույնը սև մետալիկն է, ամբողջությամբ բրոնապատ թաղանթապատված է մատովի ստեյք բարձրորակ պլյոնկայով, միայն թաղանթապատման արժեքը 3 միլիոն դրամ է, հագեցված տարբերակն է, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, նստատեղերը սպորտային են, AMG հզոր բակավի պատժաշկայով և գեղեցիկ կարմիր ու սև կաշվով, էլեկտրակառավարվող հիշողության ռեժիմներով, նաև տաքացվող և սառեցվող հայելիներով ապակիները նույնպես ունի նաև BSM համակարգ, աուդիո համակարգը գործան Burmester 3D, ունի դինամիկներ, ունի տանիքի վրա, ունի նաև շատ գեղեցիկ AMG մուլտիղեկ, լիպիստոկներով իր սկորստները փոխելու համար, գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը 99,000 կիլոմետր է, նաև ունի գծերի ճանաչում, դիմացի ետևի պարտոնիկ համակարգ, երկրորդ շատ մեծ մոնիտորը, ետևի տեսադաշտի տեսախցիկ, 360 նշան տեսախցիկ, նաև պարկինգ ասիստենտ, մեքենայի նստատեղերը ունեն նաև մերսման բազում ռեժիմներ, ունի շատ գեղեցիկ պասֆետկա բազում գունային երանգներով, նաև դիստրոնիկ համակարգ, դիմաց մեքենան արգելակելու դեպքում ինքնուրույն արգելակելու հնարավորություն, գեղեցիկ դեֆլեկտորներ, սրահի դետալները կարբոնից են, կլիմատ կոնտրոլ, վարելու սպորտային, սպորտ պլյուս, ինդիվիդուալ, կոմֆորտ և էկո ռեժիմներ, ամբողջությամբ մեխանիկական ռեժիմ, սպորտային ամորտիզատորներ, կառավարվող խլացուցիչներ, ունի նաև լուկ, վերխը սև է, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։